Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Հեղեղ տիկրանագերդի մեջ, մեր հադուկ ճոկադայինները գրնան քաոսը ստեղծել հակարագործի թիկունքին, Դոնոյան։ Արցախի մարդու իրավունքներու պաշտպանի գրասենյակը Շուշիեն տեղափոխվեր է Ստեփանագերդ։ Արցախի մեջ տեղումներու ընթացքին գիտնականները ապշեցուցիչ բացահայտումներ արարեն։ Թրքական թանագ միացյալ նահանգներու թիկունքին։ Պատրիկ Ֆիորին, Հելեն Սեկարան եւ այլ երկեցներ հանդես կգան Ազնավուրի 90 միլիոններին նվիրված համերգին։ Սուպքեվոր հայկական բանական համալիրը գործանման եզրին է եկեղեցին, քանցակողերու ավերվածություններու թիրախը թաքցեր է։ Տիկնանագերդի մեջ տեղացած արատ դեղումները վերածվեր են հեղեղի եւ գատվածահար արարեն քաղաքի մեկ մասը։ Հեղեղաչուրերը մեծ վնասներ պատճառել են դուներուն, իսկ ցորագին մոտ գտնվող դուները ամբողջովին հայտնվել են ջուրի տակ։ Ջուրի հորցանք են որոշ դուներու բադերը քանդվել են, զոհեր և ծանր վիրավորներ չկան, գդարվին վնասի, քնահատման և վերացման աշխատանքներ։ Մեդիամաքսին տված հարցազրույցին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարը անդրադարձել է իր հայտարարության, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը պետք է շատցնեն քրոհող ստորաբաժանումներուն քանակը։ Նախարարին խոսքով մարդիկ երբեմն կհայտնվին հարևան երկրի վարած տեղեկատվական քաղաքականության աստեցության տակ։ Ադրբեջանը կբնդե, որ ինք շատ ուժեղ է, հզոր է։ Ադրբեջանին գտվի, որ մենաշնոր ունի խոսելու հաղթանակներու կամ տարածքներու մասին, նման մենաշնոր իրենք չունեն և պիտի չի ունենան, ընդգծել է Հայաստանի Հանրապետության պաշտպանական քերադեշչության ղեկավարը, խոսելով քրոհայն ստորաբաժանումներու քանակն ավելցնելու մասին, որոնք կրնան մարտական գործողությունները վարել հակարագործի տարածքին, նախարարը մանրամասները, որոնք հատուկ գործողություններ իրականացնող ստորաբաժանումներ են, որոնք սատրանքի բարակային հակարագործին հետ պիտի առերեսվին անոր տարածքին մեջ, պիտի սանցեն հակարագորդին, որպեսի հաջորդ անգամ նման քայլերու չթիմե, խոսքը ոչ հասարակ քայլերու մասին է, անհրաժեշտության ժամանակ մեր քրոային խումբերը գրնան քաոսը ստեղծել հակարագորդի թիգունքին, ասել է Դոնոյանը։ Մարդու իրավունքներու պաշտպանի գրասենյակը ապրիլի 8-ին Շուշի են տեղափոխվել է Ստեփանագերդի գնունյանցների թիվ 1 շենքի առաջին հարկ, մուտքը Անտրանիկի փողոցեն։ Այդ որոշումը կայացվել է հաշվի առնելով մարդու իրավունքներու պաշտպանի հասանելիության և մատչելիության բարձրացման կարևորությունը։ Նոր գրասենյակի ներս ավելի հարմար պայմաններ ստեղծվել են քաղաքացիներու ընդունելության, ինչպես նաև աշխատագազմի աշխատանքները կազմակերպելու համար։ Միևնույն ժամանակ հիշեցնենք, որ 2018 թվականին կգործի մարդու իրավունքներու պաշտպանի թեժ քծի 116 անվճար հեռախոսահամարը, որ հասանելի է բոլոր ժամերուն։ Արցախյան Ազոխ գյուղին մեջ հայ և օդարասկի գիտնականներու կողմէ կատարված բեղումները հաստատեցին։ 7000 տարի առաջ այնտեղ բնակող մարդիկ ժամանակակից հայերու նախնիներն են։ Հայերը հայկական լեռնաշխարհի միակ բնիկ ժողովուրդն են։ Անոնք այլ տարածքները չեն ներկախտած, գսե գենսաբանական գիտություններու դոկտոր պրոֆեսոր Լևոն Եպիսկոպոսյանը։ Մենք Արցախի մեջ կատարված բազմաթիվ բեղումները յետք ուսումնասիրեցինք ավելի քան 10 քարայր և եկանք այս եզրահանգման։ Այդ քարարներն գիշադագեմ Ազոխի և Ալեքսան Օզեի քարանցավները, ասավ Եպիսկոպոսյանը։ Ըստ անոր, նյանթերդալցիներու և ցուգի ոսկորներու մնացորդները հայտնաբերվել են բազմաթիվ մշակութային շերտերու մեջ, սակայն ի դարբերություն Ազոխի քարանցավին դենեթեն ավելի լավ պահպանված է Ալեքսան Օզե քարայրին մեջ։ Այստեղ հայտնաբերեցինք մոտ 7000 տարի առաջ Արցախի մեջ ապրած մարդումը Ադամը։ Ինչպես գիտեք, Ադամի մեջ դենեթեն գրնաթարերով պահպանվել նշեց Եպիսկոպոսյանը։ Ադամի գենետիկ փորձակնությունը կատարվեցավ Կոպենհագենի մեջ և բարձրացավ, որ այդ գենը համապատասխան է ժամանակակից հայերու գենին։ Սա ևս ապացույց մնե, որ հայերը հայկական լեռնաշխարհի բնիկ ժողովուրդն են։ Եթե Ռուսաստանին հաջողի S-400 վաճառել Թուրքիային, ապա Ամերիկայի Միացյալ Նահանգներու պաշտպանության բոլորդը կդուժե։ Միացյալ Նահանգները չի թատրիր Թուրքիային զգուշացնել է S-400-ի ձերբերման բացասական հետևանքներու մասին։ Ապրիլի 1-ին անոնք նույնիսկ հայտարարեցին, թե բի Անկարա F-35 գործանիչ ինքնաթիռներու հետ կապված բոլոր սարքավորումներու մատակարարումը թատրեցնելու մասին։ Այդպիսով համոզելով ետ կանգնել ռուսական հակահրթիռային պաշտպանության համակարգ քննելու ցանկությունեն։ Այնուամենայնիվ ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիան կատարել է իր ընտրությունը։ Ռուսական S-400-ը կընդգրկվի ռազմական զինանոցին մեջ և կգործի հարաճիգ ամիսներուն, եթե Ամերիկայի Միացյալ Նահանգներուն հաջողի ստիպել չեղյալ համարել Ռուսաստանի հետ պայմանագիրը, ապա դոմինոյի աստեցություն պիտի տեղի ունենա Հնդկաստանի, Բահրեյնի, Սաուդական Արաբիա և այլ երկրներու համար, որոնք ցանկություն հայտնել են Ռուսաստանի հետ գործարք ընկնելու մասին։ Շատ երկրներ կգնան մտածել Իրան և Ռուսաստանի օրինագին հետևելու մասին, որոնք նախընտրել են հրթիրային մարտկոցները մարտական ինքնաթիռներու փոխարեն
եւ գոգտվին ռուսական եւ չինական բալիստիկ հրթիռները։ Այսպիսով Թուրքիան գերծաբենդակոն են վրեժխնդիր ըլլալ Patriot համագարկերու վաճառքը արգելելու եւ F-35 կորձանիչ ինքնաթիռներու հետ կապված բոլոր սարքավորումներու մատակարարումը գասեցնելու եւ թերթական արժույթի 30% անկման համար։ Առասպել դարձած երկիչ Շարլ Ազնավուրի 95-ամյա գինգապակցությամբ մայիսի 26-ին Գարեն Դեմիրճանի անվան մարզահամերգային համալիրեն ներս մեծածավալ համերգ տեղի ունենա։ «Քեզի համար Հայաստան» խորաքերը գրող երեկոյան ընթացքին հանդես կուքան համաշխարհային ճանաչում վայելող սիրված ֆրանսացի երկիչներ Պատրիկ Ֆիորին, Հելեն Սեկարան, Լեա Կաստելը, Սլիմանին, Քեյթ Ռայանը, Ռաֆի Արդոն և այլք։ Ֆրանսացի արվեստագետներուն գնովակացի Հայաստանի ազգային ֆիլարմոնիկ նվագախումբը, քաղարվեստական ղեկավար և գլխավոր դիրիժոր Էդուարդ Թոփչյանի ղեկավարությամբ։ Երկիչները պիտի կատարեն ոչ միայն Ազնավուրի ստեղծագործությունները, այլև իրենց սեփական երգացանգեն, բարային կամ այլ թեմատրություն պիտի չլա, թեմին պիտի դիրե Ազնավուրյան ինքնադիպ մթնոլորտ։ Արևմտյան Հայաստանի Խարբերդ նահանգի Շահին Կայաքյուղին մեջ գտնվող Սուրբ Քևոր քաղաքական վանական համալիրը գործանման եզրին է։ Հայտնի է, որ մոտ 1500 դարվա պատմություն ունեցող Սուրբ Քևորք վանական համալիրը երիտ թուրքերու ժամանակաշրջանեն մինչ օրս բարբերաբար ենթարկվեր է քանցակողերու հարցագումներուն և ավերվածություններուն։ Թրքական աղբյուրը անդրադարձել է այս երևույթին և ընդգծել, որ եկեղեցին հատկապես վերջին դարիներուն քանցակողերու ավերվածություններու թիրախը դարձել է։ Մասնակետները գցանկան վերականգնել պատմական հայկական եկեղեցին և զայն դարձնել զբոսաշրջության կետրոն։ Այսօրվա համար նախադեպած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Սասուն Համույթ, Ցոնար Անահիտ, Արամաստ և Աստղիթ։Ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության վաստունական Գայքեչեն, մնացեք խաղաղությամբ։